Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Միջերկրական ծովից ակտիվ ցիկլոնի ներթափանցման պայմանավորված ապրիլի 20-ից 22-ին հանրապետության շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են ամպրոպային բնույթի անձրևներ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ և քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Ապրիլի 19-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հարավարևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք ակտիվ կլինեն հատկապես օրվա առաջին կեսին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այս պահին հատկապես հանրապետության հյուսիսային շրջաններում առկա է որոշակի անպամացություն։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է փոփոխական անպամացություն, այսօր գիշերը եւ վաղը երեկոյան ժամերին հատկապես հյուսիսային մարզերում կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում մինչեւ 18 մետր վարկյան արագությամբ։ Բայց քանի որ հարավարևմուտքից տաք օդի ներհոս կշարունակվում է, օդի ջերմաստիճանը հանրապետությունում կշարունակի բարձրանալ եւս 3-ից 4 աստիճանով։ Շիրակում այսօր գիշերը եւ վաղը երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում 2-ից 6, ցերեկը 16-ից 20 աստիճան տաք է։ Կոտայքում նույնպես առանձին հատվածներում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը լեռնային գոտիներում 2-ից 5, ցերեկը 15-ից 18 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերը 2-ից 6, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, Լոռիում գիշերը 5-ից 8, ցերեկը 17-ից 20, Տավուշի մարզում գիշերը 7-ից 10, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն է։ Արագածոտնում այսօր գիշերը եւ վաղը երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը 2-ից 5, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 19-ից 23 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում մինչև երեկո կպահպանվի առանձնատեղումների եղանակ, երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև։ Արարատում գիշերը 10-ից 12, ցերեկը 23-ից 26, Արմավիրի մարզում գիշերը 10-ից 12, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 12, ցերեկը 23-ից 25 աստիճան տաք է։ Սյունիքում օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ, հովտային գոտում գիշերը 8-ից 12, ցերեկը 24-ից 28, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 18-ից 22 աստիճան տաք է։ Եվ Արցախում գիշերը պետք է սպասել 7-ից 11, ցերեկը 17-ից 22 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում այսօր գիշերը եւ վաղը ուշ երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, ցերեկային ժամերին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 9-ից 11, ցերեկը 22-ից 24 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները, կհանդիպենք վաղը։